Nič ne bačil. Konopný bol. Ha. Nič konopný, len bol nelen bočete. Ha. Vaj, to je ja papa. Už je to kľúcho, čo čarene. Vaj, ja papa hrať sa na čahanec. Oni. Tu te sár? Je to on karakec. Ináno, no, jestli im gluchy bol kopec, Քո գլուխը տտեղ ինչ կապ ուներ, քո գլխին էլ են խփել։ Հա։ Ով։ Էս մեր չորը։ Բա դու ինչ արի այդ չարին։ Հա, բայց չշպրտես կկպնի տաթևի, սպասի։ Հա։ Տվի։ Տվեցի։ Տվեցի։ Փոքրիկ։ Պապա այդ թուրով տվեցի ինչ արեց։ Չէ, ոչ մի բան չարա, չունի։ Ավեցի։ Հետո։ Կտորտեց։ Իրան կտրտեցի, էլի չի սպանեց։ Հա, բա իրան ով եկավ տարավ։ Բոբո ջաջան։ Բոս։ Արի պայմանավորվենք, որ դու մութ ժամանակ մենակ դուրս չգնաս, հա։ Հանկարծակի պապատ, բա որ չհասցնի գա, բա որ քեզ գցեն ավտոն տանեն։ Չեն տանի։ Դու ի՞նչ կանես, որ չտանեն։ Ով իրան ժարտեմ, կջարտեմ, իրանց էլ կգցեմ, բոլերով կգնամ, դուրը կմետնի, դուրը կբոլեմ, ով էլ ուժախ կգցեմ։ Բա դու ավտոյ դուրը ո՞նց կարաս ջարդես, ինչով ես ջարդելու։ Ավտոյ ոտոս։ Ոտո, ոտը տուժեղ, հա։ Դու դա ինձ ուժեղ ես։ Հանել եմ շպրտելու եմ, վաղեմ տուն, անդրսից կարակիր։ Լսի։ Կարակի բոլորը մերն է։ Դու ձեր խմբում ծեցում ես տղեքին։ Կարակում եմ։ Էլ ինչ ես անում։ Դուրը կտշում եմ։ Լավ, հլ լսի։ Լեով։ Ես կնամ իկոյն տեսնում, հա։ Բայց լիլի թոքը։ Մա չի ճանաչում էլ։ Եվ արա այդ մարդը հողարկի դրանք է։ Դարան, անտար, տատիկի, տատիկի։ Լևո, դու լիլիթին չես ճանաչում։ Լիլիթիկի։ Մեր հայրենիքի Լիլիթիկին ճանաչում ես։ Ո՞վ։ Էն որ չի կարելի հետ գալիս է։ Չի կարելի։ Հա, էն։ Մեր իմ ծնունդին գալիս է։ Եկել է քո ծնունդին, չի կարելի։ Հա, ի՞նչ ա բերել քեզ։ Որտե՞ղ չի կարելի։ Լևոն, դուք հանդես արել եք, ո՞ն ես երգել։ Չի կարելի։ Դե մենք երգի լսենք։ Չի կարելի բոլորին։ Չի կարելի, չի կարելի բոլորին։ Չէ, լավ, մի հատ ոտանավոր կասես ինձ։ Չի կարելի կանամ ասել։ Դե ասեմ։ Չի կարելի բոլորին։ Բոլորին, բոլիս արիս, բոլիս արիս, ու սպայդերմենները կգացիրած։ Սպայդերմենը ուպա։ Տիկոն գնել, ա։ Չգիտեմ բոլիս։ Սպայդերմենը ուպա։ Նատ գնանայի անդա։ Չվեք պայուգը։ Ով։ Չվեք պայուգը։ Չվեք պայուգը։ Չվեք պայուգնա, չգիտես։ Չվեք պայուգնա։